Պետական նախարար Արտակ Բեգլարյանի աշխատանքային այցը Մարտունու շրջանի համայնքներ տեղի է ունեցել մարդու իրավունքների պաշտպանի եւ գլխավոր դատախազի մասնակցությամբ։ Համատեղ այցի նպատակը այդ մարմինների հետ համագործակցության միջոցով որոշ հիմնախնդիրների լուծումն է անմիջական մթնոլորտում։ Մեզ համար, նաեւ ինձ համար որպես գործադիր իշխանության բարձրաստիճան ներկայացուցիչ կարևոր է, որ նաեւ անկախ մարմինների ղեկավարների հետ միասին ենք այս տիպի այցերը կազմակերպում, որովհետև հարցեր են լինում, որոնք ուղիղ առնչվում են մարդու իրավունքների պաշտպանին կամ գլխավոր դատախազին, այդում իրավապահ մարմիններին առնչվող հարցեր։ Մարտունու շրջանում եւս բնակիչներին հուզող ամենահրատապ հարցը ջրամատակարարման թեման է, որոշ համայնքներում այն պահանջում է հիմնավոր լուծում։ Շրջանի տարբեր համայնքներում ունենք ջրի խնդիր, որի լուծումների համար մտածում ենք տարբեր ուղություններով, ջուր ենք մատակարարում, մեքենաներով հիմնականում։ Շրջանի Մուշկապատ գյուղը 267 բնակիչ ունի։ Օրերով ջրի բացակայությունը հնարավորություն չի տալիս զբաղվել գյուղատնտեսությամբ, ռոկման մասին խոսելն այստեղ ավելորդ են համարում։ Ջուրը մատակարարվում է 5 օրը 1, 1.5 ժամով, վերջի ամիսներին ընդհանրապես գյուղի ջրի մատակարարումը մինչև մայիս ամիսը նորմալ է լինում, քանի որ իրենց բանջարանոցներում ոչ մի բան չեն ցանած լինում։ Դրա համար մայիս ամսից մինչև սեպտեմբերի վերջը ջրի խիստ կարիք ունեմ։ Մուշկապատի համայնքի ղեկավարի խոսքով խնդիրը առաջացել է ջրի պաշարների պակասությունից։ Տեղումների բացակայության արդյունքում ցամաքել են եղած աղբյուրները։ Մոտավոր 5 կիլոմետր հեռավորության վրա ունենք թոլեր կոչվող տեղամաս, դա արտեզյան ջրհորներ ունենք, պետության աջակցությամբ, բայերարների աջակցությամբ կարելի է ջուրը տեղափոխած, հասցրած համայնքը, ու ինձ թվում է դա արդեն լրիվ կբավարարի համայնքի ժողովրդին։ Նույն խնդիրն առկա է նաև Հարակից Հաղորտի գյուղում, հատկապես ամռանշրջանում թեման դառնում է հրատապ։ Կոնկրետ հիմա արդեն ջրագիծը չի աշխատում, աղբյուրների պատճառով աղբյուրներից մեկ, երկու աղբյուր ունենք, աղբյուրներից մեկը արդեն ցամաքել է, երկրորդն էլ շատ դեպետը շատ քիչ է, զորով հերիքում է վենդորներով կամ անասուններ ջրելու համար։ Մարտունու շրջվարչակազմի ղեկավարը նշել է, որ արդեն իսկ գրությամբ դիմել են տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարություն համապատասխան մասնագետի կողմից նախագծման աշխատանքներ իրականացնելու համար։ Բարերարկա, որը ցանկություն ունի ներդրումներ կատարելու տվյալ աշխատանքների իրականացնելու համար, ուղղակի իմանանք ծավալը, գումարը, չափը, և եթե հովանավորի կողմից լրիվությամբ գումարը չտրամադրվի, ապա պետության աջակցությամբ կկատարվի տվյալ աշխատանքները։ Այցի շրջանակներում պետական նախարարը եղել է նաև Մարտունու շրջանի Գիշի և Սպիտակաշեն գյուղերում։ Բարձրացված հարցերը հիմնականում վերաբերում էին ներհամայնքային կյանքին ու տվյալ գյուղերում առկա հիմնախնդիրներին։ Աննա Ավանեսյան, Արտավազդ Գրիգորյան, Օր լրատվական։